Բարի երեկո, ամանորի տոնական թողարկմամբ եթերում լորու մարսպետանի տեղակացության ու հանրային կապերի բաժնի մարսպետանի ժամ հաղորդումն է։ Եվս մի փոքր և համայն մարդկությունը հրաժեշտ կտա 2012 թվականին, որ լի էր խոշոր իրադարձություններով դրական բացասական։ Աստղագետները կասեն մոլորակների ու աստղերի դասավորություն, ամեն տեսակ հորոսկոպներով առաջնորդվողները կմատնանշեն կենդանակերպի նշանները։ Սակայն անկախ աստղերի ու կենդանակերպի նշանների կանխատեսումների, հայ ժողովրդի համար 2012 թվականը դժվարություններով հանդերձ եղավ խաղաղության, արարումների ու ձեռքբերումների տարի։ Մենք թերևս մեկ քայլ էլ արեցինք դեպի մեր երազած ու մեր իղձերի Հայաստանը, որ թեպետ վաղն է գալու, բայց գալու է մեզնից յուրաքանչյուրի կատարած հայրենան վերաշխատանքի արդյունքում։ Հայրենան վերաշխատանքն էլ հաճախ այն պարզ գործողություններն են, որ կատարում ենք առօրյա մեր աշխատանքում, բայց կատարում ենք բարեխղճությամբ, կատարում ենք ազնվորեն։ Սիրելի լորեցիներ, թանկագին բարեկամներ, պատմություն է դառնում 2012 թվականը, որը մեր ժողովրդի կյանքում և նրա հիշողության մեջ կմնա առաջին հերթին որպես լուրջ ճարմատական բարեփոխումների տարի։ 2012 թվականը մեր պետության և ժողովրդի համար քաղաքական, տնտեսական և սոցիալական լուրջ մարտահրավերների ժամանակաշրջան էր։ Լոռու մարզը եղել է այդ մարտահրավերների դիմակայման, հիմնախնդիրների լուծման, խոչընդոտների հաղթահարելու կիզակետում և ունեցել է իր ակնառու ավանդը տարբեր բնագավառներում արձանագրված հաջողությունների մեջ։ Հարգելի բարեկամներ, սիրելի լոռեցիներ, մեզ համար, ինչպես և ողջ հանրապետության համար, 2013 թվականը լինելու է բեկումնային։ Այդ են վկայում ըստ ճյուղերի և բնագավառների մշակված այն ծրագրերը, որոնք արդեն իսկ հաջողությամբ իրականացվում են նաև մեր մարզում։ Համոզված եմ, որ նոր տարում թե քաղաքական և թե սոցիալ-տնտեսական գործընթացներում անցանկալի ցնցումներ չեն լինելու, որովհետև մենք 2013 թվականին ամեն ինչ անելու ենք, որպեսզի այն ծրագրերը, որը իրականացվում է Հայաստանի Հանրապետության նախագահի և կառավարության կողմից, լինեն ամենաբարձր մակարդակի վրա։ Եվ ես վստահ եմ, որ մենք ձեզ հետ միասին ամեն ինչ անելու ենք, որպեսզի 2013 թվականը տարբերվի նախորդ բոլոր տարիներից լուրջ հաջողություններով։ Սիրելի լորեցիներ, ամանորը ընտանեկան տոն է, ամանորը բոլորիս տոնն է և յուրաքանչյուր ամանորի մենք հետադարձ հայացք ենք գցում մեր կատարած աշխատանքների վրա։ Պետք է անկեղծորեն ասեմ, որ իրոք կատարված աշխատանքները մեծ են և հուսադրող, որովհետև նրանք շարունակական են։ Ես վստահ եմ, որ 2013 թվականին այդ ծրագրերը բազմապատկվելու են։ Ես վստահ եմ, որ մենք մեր վաղվա օրը կերտելու ենք, ես վստահ եմ, որ մեր վաղվա օրը էլ ավելի պայծառ է լինելու, քան մնացած մեր օրերը։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորիս ամանորը, սուրբ ծնունդը, ցանկանում եմ բոլորիս, որպեսզի լինենք երջանիկ և հաջողակ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ես կցանկանայի փոխանցեմ մեր խմբի անունից բոլորին և երջանկություն եկող 2013 թվականին և ամենակարևորը հավատ։ Հավատ, որ ամեն մի շատ ծանր ու ամեն մի շատ խոշոր խնդիր լուծվելու, եթե դուք ունեք հավատ, ունեք թիմ և ունեք հավատ, որ մեր Հայաստան հայրենիքը կլինի ավելի փայլուն, ավելի հարուստ և ավելի մատչելի ապրելու տեղ։ Ես մեր ընկերությունների օրինակի վրա համոզված եմ, որ դա տենց էլ կլինի։ 2013 թվականի հունվար-փետրվար ամիսների միջակայքիրները կամփոփեն անցնող տարվա տնտեսական ցուցանիշները, կհրապարակվեն թվեր ամփոփագրեր, սակայն մի հարցում արդեն կարելի է եզրակացություններ անել, ինչպես ողջ հանրապետությունում, այնպես էլ լոռու մարզում տարին աննախադեպ էր համայնքներում կապիտալ ծրագրերի իրականացման առումով։ Մարզպետանի ժամում տարին ամփոփում է Աննա Բելչենևսկայան, ով անցնող տարում առավել մանրամասն տեղեկացավ կապիտալ ծրագրերի ընթացքի մասին, մասնակցեց բազում նորամուտերի ու բնակարանամուտերի։
Մարզի տարբեր հեռուստաընկերություններով ամեն շաբաթվա մեկնարկը տրվում է Մարզպետանի աշխատանքների ու անելիքների նկարագրով։ Մարզպետանի ժամհաղորդումն իսկական հեղաշրջում էր տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքները լուսաբանելու տեսանկյունից։ Լոռեցուն ավելի մոտ գործունեությունն առավել թափանցիկ ու հանրային դարձնելու պատրաստակամությունն աննախադեպ էր։ Մինչ օրս հանրապետության և ոչ մի մարզում նմանօրինակ հաղորդում չէր պատրաստվել, առավել ևս երկար էլ։ Մարզպետանի ժամի շնորհիվ հանրության համար առավել հասանելի դարձավ մարզպետի գործունեությունը, մարզի գլխավոր կառույցի բաժինների աշխատանքը, ինչու չէ նաև թերացումները։ Գյուղատնտեսության վարչության հաջողություններից խոսելու ճիշտ ժամանակն է։ Գյուղացու ողջ տարվա աշխատանքի արդյունքը բերքահավաքն էր։ Տարին բարենպաստ են գնահատում և վարչության աշխատակիցները, և ամբողջ տարին աշխատած գյուղացին։ Կառավարության դերն էլ պակաս կարևոր չէր։ Այս տարի ևս 294 տոննա մաչելի գնով սերմացու դիզվառելիք և պարտանյութ ստացվեց, որը բաշխվեց 45 համայնքի։ Այս տարի Լոռու մարզը խնդիրներից օր առաջ ազատվելու համար կառավարությունից ավելի քան 4 միլիարդ դրամ ստացավ։ Գրեթե բոլոր գյուղացու համայնքներում առաջնահերթություն են ճանապարհները։ Ստացված օգնության զգալի մասն ուղղվեց հենց այս խնդրի կարգավորմանը։ Գյուղերում մշակույթի կենտրոնների անմխիթար վիճակը կամ բացակայությունը և այլ խնդիրներ դրեցին կապիտալ շինարարության հիմքերը։ Նեղոս, Գեղասար, Բազում, Լեռնահովիտ, Սարահարթ, Սարամեջ, Խուրսալի և Մեծ Բառնի համայնքներում հրատապ ծրագրերով կառուցվեցին համայնքային կենտրոններ։ Առաջնահերթություն տրվեց Սպիտակի տարածաշրջանին հաշվի առնելով 88-ի աղետից հետո գյուղապետանների տնակներում հայտնվելու փաստը։ Մարզի 20 քաղաքային և գյուղական համայնքներում ավելի քան 70 կիլոմետր ճանապարհ են օրոքվել 3 փուլերի արդյունքում։ Խուրսալիում 6 փախստական ընտանիքների համար բնակարաններ են գնվել։ Կառուցվել կամ վերանորոգվել է առողջապահական 4 օբյեկտ, 1 ծառայության շենք է վերանորոգվել։ Մարզի 3 քաղաքներում թեքահարթակներ են կառուցվել։ Սա դեռ ամենը չէ, եւ այսքանը միայն այս տարվա համար։ Համայնքների թիվ 1 պարտականությունը սեփական եկամուտների հավաքագրումը մշտապես է եղել մարզի ղեկավարի ուշադրության կենտրոնում։ Գրեթե բոլոր աշխատանքային շաբաթների մեկնարկը տրվում էր համայնքներից ստացված թվային տվյալներով։ Մի օր դրանք հուսադրող էին, մի օր բարկացնող, երկրորդ դեպքում մարզպետի քննադատական ու պահանջկոտ մոտեցումը չէր ուշանում։ Նույն ուշադրությունից չեն վրիպել նաև քաղաքացիների հիմնախնդիրները՝ արտագնա այցեր, ընդունելություններ, որոնց հիմքում ընկած էր քաղաքացուն մարզպետան հասնելու հոգսից ազատելու նպատակը։ Առողջապահություն, կրթություն, մշակույթ, սպորտ, հասարակության ամենատարբեր շերտեր, սոցիալական և ոչ մի խավ ուշադրությունից դուրս չի մնացել։ Մարզի ամենատարեցները և ամենափոքրերը մարզպետի հետ շփման մի շարք առիթներ ունեցան։ Արտաքին կապեր, սրանք առաջնահերթ խթանն են մարզը զարգացնելու տեսանկյունից. փոխայցելություններ, համաձայնության հուշագրեր, բարեկամության հիմքեր Բելարուսի, Գերմանիայի, Եգիպտոսի, Ֆրանսիայի և այլ զարգացած երկրների պատվիրակությունների հետ։ Իսկ ամենակարևոր նախաձեռնություններից մեկը, որ զարկ է տալու մարզում տուրիզմի և գյուղատնտեսության զարգացմանը, կնքվեց տարեվերջին Պակա ռեգիոնի հետ։ Մարզի ղեկավարի Ֆրանսիա կատարած այցի և կարևոր համաձայնագրի ստորագրման արդյունքում սա վերջին ամենամեծ ձեռքբերումն էր, բայց միայն այս տարվա, որը նախանշում է 2013-ին զարգացման մի շարք ուղություններ։ Սա չի նշանակում, որ բոլոր խնդիրները մնալու են անցնող տարում։ Եկող 2013-ն էլ իր հետ նոր խնդիրներ կբերի, որոնք լուսաբանում հետևողականություն կպահանջեն, ու արդյունքը մասամբ կամ լիարժեք լուծումը կլինի։ Ինչպես մարզի ղեկավարն է սիրում հիշեցնել, ծրագրերը հասնելու են բոլոր համայնքներ, 113-ն էլ ուշադրության կենտրոնում են լինելու, միայն թե ըստ առաջնահերթության։ Հրատապ ծրագրերը հենց սրա համար են։ Այս ամենը թույլ է տալիս լավատես լինել։ 2012-ը ծանրակշիռ տարի էր, անելիքները շատ էին, ասելիքը ևս։ Տարին ավարտվում է բազում գործեր կիսատ են, սա նշանակում է, որ մարզպետանի գլխավոր անելիքն ու մարզպետանի ժամի գլխավոր ասելիքը դեռ առջևում են։ Աննա Բեչենևսկայ, Ազգանուշ Մկրտչյան, Արտակ Բրուտյան, Մարզպետանի ժամ։Թվական տարբեր ցուցանիշներով ու ամփոփ տվյալներով անհնար է գնահատել անցնող տարում բնակարանամուտ տոնած լոռեցիների ուրախությունը։ Դեկտեմբերի 1-ի դրությամբ գյուղական բնակավայրերում հանձնվել է 611 բնակելի տներ, հիմնականում դա Սպիտակի տարածաշրջանի ծրագրում ընդգրկված գյուղերում են։ 402 բնակելի տան շինարարություն գտնվում է ընթացքում։ Այստեղ արդեն ավելացել են Ստեփանավանի, Գուգարչի տարածաշրջանների 2-ից 5 սենյակ հավաքնող ընտանիքների համար, այսինքն 20 շինարարություն է բնակարանների կառուցում է։ Բացի դրանից պետք է նշել, որ գյուղական բնակավայրերի համար շատ երկար քննարկման առարկա դարձած 1 սենյակի հավաքնող ընտանիքների բնակարանային ապահովման խնդիրը լուծելու համար կառավարությունը սույն թվականի նոյեմբերի 29-ին ընդունեց համապատասխան որոշում, համաձայն որի 1 սենյակի հավաքնող ընտանիքներին տրամադրվում է ֆինանսական աջակցություն բնակարանային
պայմանները բարելավելու համար յուրաքանչյուր շահառու ընտանիքին, լինի նա մեկ անձից կամ երկու անձից բաղկացած ընտանիքներ, այստեղ տրամադրվում է 3 միլիոն դրամ յուրաքանչյուր շահառուին։ Այս պահին շատ սեղմ ժամկետներ ստացվեցին, այս խնդիրը գտնվում է մարզպետի ամենօրյա ուշադրության և հսկողության տակ, ամեն առավոտյան զեկուցում է մարզպետին ինչի արվել։ Շուրջ 2.5 տասնամյակ թիթեղյա ու փայտյա կիսապտած տնակներում ապրող հարյուրավոր մարդիկ երջանկության ու հուզմունքի ինչ պահեր են ունեցել դժվար չէ կռահել։ Արևաշող գյուղում մի այդպիսի ընտանիքում եղել է և նրանց հետ զրուցել Լիլիթ Յոլչյանն ու Էմմա Գրիգորյանը։ Դունիկ տատը մեծ սիրով և ուրախությամբ է ընդունում մեր նկարահանող խմբին։ Փոքրիկ և հարմարությունների զուրկ տնակում խորոված կարտոֆիլ է հյուրասիրում մեզ ու պատմում է անվերջանալի զրկանքների, դժվարությունների ու հույսերի մասին։ Մեծ աղատին տատը կորուստներ ունեցավ, ամուսինն էլ հրաժեշտ տվեց այս աշխարհին ու կնոջն ու միակ որդուն թողած իր կառուցած խարխուլ տնակում։ Շուտով այս տնակը կմնա դատարկ, իսկ ընտանիքը համանորին բնակարանա մուտ կտոնի։ Ամեն օրը լցպած էլ մորի մրեխե կունենան, իրան ցմալ լապ, տանիք, գրիշը կլխին, շնորհքով ապրեն։ Բայց մարի մտքով հետ չի անդկացի, որ ես ապրեմ։ Երկրի նախագահի նախաձեռնությամբ աղետի գոտում իրականացվող բնակարանաշինության ծրագրով Սարգսյանների այս ընտանիքը վերջապես նոր բնակարանի շահառու դարձավ և տարամուտն արդեն կդիմավորեն նոր բնակարանում։ Դունիկ տատի հարսը Սիրանուր Սարգսյանը ասում է, որ 24 տարի ապրելով փայտե տնակում ամուսնու արտագնա աշխատանքի եկամուտներով կարողացել են հոգալ միայն օրվա պետքերը, մեծացրել, դաստիարակել են երեխաներին, հոգացել նրանց ուսման ծախսերը, պսակել 3 դուստրերին, բայց արտագնա աշխատանքի եկամուտներով բնակարան կառուցել երբեք չէին կարողանա։ Ի դեպ, մեր նկարահան Նախորդին Տիկին Սիրանուշը պսակել է դստերը ու թեև ցավում էր, որ վերջինս իրենց նոր բնակարանում չի բնակվի, այնուամենայնիվ գոհու երջանիկ է, որ ամանորը կրկնակի տոն է բերում իրենց ընտանիք։ Լավ ենք ապրել, ամուսինս աշխատել է, ուղարկել է, երեխեքիս ուսում եմ տվել, ամուսնացրել եմ, հարսանեկ եմ արել, հա, երկրաշարժից հետո մենք հույս չենք ունեցել, որ կապրենք, կգոյատևենք, բայց Փառք Աստծո շատ լավ է, գոհ ենք, որ սենց էլ գնա լավ է։ Ընկերության աշխատանքների շնորհիվ ոչ միայն լուծվում է աղետի գոտու ստուժած ընտանիքների բնակարանների հարցը, այլև համայնքի բնակիչների համար որոշակիորեն ապահովվում է աշխատավայր, ասում է Գլենդել Հիլս Փակ բաժնետիրական ընկերության լորու մարզային շինարարության պատասխանատուն։ Այստեղ ուզում եմ նշել, որ մենք հատկապես հպարտենք, որ հենց մեր ընկերությանը վստահվել նման ծավալի աննախադեպ մասշտաբի աշխատանքներ։ Արևաշողը կարծես նոր շունչ է առել ոչ միայն իրականացվող բնակարանաշինության աշխատանքների արդյունքում, գյուղում բազմաթիվ այլ ծրագրեր են իրականացվել ջրամբարների, ջրագծերի, ճանապարհների նորոգում, մանկապարտեզ, հանդիսությունների սրահ, կենցաղի տուն, իսկ հիմա էլ մշակույթի տուն։ Ամանորը Արևաշողում նաև սպասված հանդիպումների տոն է։ Արտագնա աշխատանքից վերադառնում են գյուղի տղամարդիկ։ Նրանցից շատերը վերադարձել են ոչ թե տնակ, այլ քարե ամուր պատերով տաք ու հարմարավետ իրենց նոր տուն։ Էմմա Գրիգորյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Տարին ամփոփում են նաև մարզի ամենախոշոր հարկատու Վալեքս խմբի ընկերությունների աշխատակիցները։ Ալավերդու ACP ընկերությունը տարին փակում է նախորդ տարվա համեմատ արտադրանքի աճով, իսկ Թեղուտ ընկերությունում այս տարի ներդրումների ծավալը շուրջ 100 միլիոն ամերիկյան դոլար է կազմել։ Վալեքս խմբի ընկերությունների ամանորի այս տարվա կորպորատիվ հանդիսույթը կայացել է Ստեփանակերտում, որին մասնակցել է նաև նախագահ Բակո Սահակյանը։ Հանդիսույթի ընթացքում ընկերության բարձրագույն պարգև ոսկե մեդալ և դրամական խոշոր պարգև են ստացել ACP ընկերության տարածաշրջանային տնօրեն Նիկոլայ Ֆիովանով, ինչպես նաև մետալուրգիական արտադրամասի պետ Մերուժան Ավելյանը։ 2012 թվականը բեկումն այն էր Թեղուտ Փակ բաժնետիրական ընկերության համար։ Փետրվարի 1-ին ՎՏԲ բանկը տրամադրեց երկար սպասված վարկը։ Ընկերությունը իր գործունեությունը շարունակեց առավել մեծ թափով։ Ֆինանսական հնարավորությունները թույլ տվեցին հիմնական սարքավորումների պայմանագրերը կնքել և արդեն իսկ սկսվել են դրանց բերման և տեղադրման աշխատանքները։ Ընկերությունում կատարվում են մեծածավալ շինարարական աշխատանքներ, մասնավորապես 2012 թվականի ընթացքում կատարվել են 16,000 խորանարդ մետր բետոնային աշխատանքներ, ընդհանուր այդ աշխատանքները 18,000 խորանարդ մետր է կազմում, կատարվել են մետաղային կոնստրուկցիաների մոնտաժային աշխատանքներ 4,500 տոննա ծավալով, ավարտվել են խոշոր ջարդման տեղամաս բուշին մոնտաժային աշխատանքները, ինչպես նաև արդեն ավարտվել է 50 տոննա կշտրով կամրջակային կրունկի մոնտաժային աշխատանքները, որով արդեն հնարավոր կլինի սարքավորումների ստացման պահից խոշոր ջարդման տեղամասում սկսել մոնտաժային աշխատանքները։ Շնորհավորում եմ բոլորի նոր տարին։ Մաղթեմ իմ ընկերներին ամենակարևորը քաջ առողջություն և անվտանգ աշխատանք, որ են բարձր տեղերում աշխատում են։
2012 թվականին նաև աշխատատեղերի ծավալների ավելացման հետ կապված լուրջ առաջընթաց է նկատվել։ Միայն անցնող տարվա ընթացքում շուրջ 400 նոր աշխատողներ, հիմնականում թեղուտ շնող համայնքների Ալավերդի քաղաքի բնակիչներ, ընդգրկվել են աշխատանքների մեջ։ Նրանց մեջ կան նաև արտերկրից հրավիրված մասնագետներ։ Ուզեմ շնորհավորել մեր հայ ազգի, մեր ողջ ժողովրդի նոր տարին, ցանկանալ որ նոր տարին լինի խաղաղ, ցանկացած մարդ իր աշխատանքը գտնի, որպեսզի հեռավոր երկրների այդ թողբովը դուրս գա մեր բոլորի շրջապատից։ Ավանդույթի համաձայն դեկտեմբերի վերջին օրերին տեղի ունենում Valex խմբի ընկերությունների տարեվերջյան հանդիսույթը։ Ստեփանակերտի Valex Garden Hotel հյուրանոցային մարզառողջարանային համալիրում Valex խմբի Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում և Ռուսաստանի Դաշնությունում գործող ընկերությունների ներկայացուցիչների մասնակցությամբ տեղի ունեցավ 2012 թվականի հանդիսույթը, որին մասնակցում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի նախագահը, վարչապետը և այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հանդիսույթի ընթացքում ամփոփվեցին 2012 թվականի ընթացքում Valex խմբի գործունեության հիմնական արդյունքները։ Ըստ նախնական տվյալների, 2012 թվականի ընթացքում խմբի ընկերությունների գումարային ներդրումները Հայաստանում կազմում են շուրջ 80, Արցախում շուրջ 20 միլիոն ԱՄՆ դոլար։ 2012 թվականի դեկտեմբերի դրությամբ խմբի ընկերություններում աշխատակիցների թիվը կազմում է շուրջ 4000 մարդ, որից շուրջ 3500-ը Հայաստանում և Արցախում։ թվականը նշանավորվեց խմբի ընկերությունների արտադրական ծրագրերն իրագործելու համար կնքված նորանկախ Հայաստանի պատմության մեջ աննախադեպ ծավալներ ունեցող վարկային պայմանագրով։ Ստեփանակերտում Valex Garden Hotel հյուրանոցային մարզառողջարանային համալիրի գործունեության մեկնարկով և Կաշենի լեռնահանքային համալիրի ստեղծման ծրագրի մեկնարկով։ Դժվար և միաժամանակ արդյունավետ տարի էր Valex խումբ ընկերությունների համար։ Ամեն դեպքում 2 տարվա ընթացքում մենք ունենանք աշխատող խոշոր նոր արդյունաբերական կենտրոն Թումանյանի շրջանում, որը ապագայում թույլ կտա հիմք ունենանք Ալավերդում ունենալ ավելի ժամանակակից ու ավելի լայնածավալ պղնձի արտադրություն։ Ավանդույթի համաձայն Valex խմբի շքանշաններով և դրամական պարգևներով պարգևատրվեցին տարվա ընթացքում մասնագիտական աշխատանքային առաջադիմությամբ աչքի ընկած մի շարք աշխատողներ։ Ընկերության բարձրագույն պարգևով մեծ արծաթեխած շքանշանով և դրամական խոշոր պարգևով պարգևատրվեց ACP ընկերության տարածաշրջանային տնօրեն Նիկոլայ Ֆիոֆանովը, իսկ մեծ արծաթեխած շքանշանով և դրամական պարգևով մետալուրգիական արտադրամասի պետ Մերուժան Աբելյանը։ Փիրուզե Խաչիկանշանով պարգևատրվեցին թեղուտ փակբաժնետիրական ընկերության շինական վարչության շինական թիվ 1 տեղամասի պետ Սերժիկ Մաշինյանը, ճանապարհների շինարարության և սպասարկման ծառայության պետ Համլետ Տիտանյանը, ավտոտրանսպորտի և մեքենայացման վարչության գործարանային ավտոտրանսպորտի ծառայության պետ Աշոտ Եգորյանը, արտադրական վարչության մետալուրգիական արտադրամասի Հալման բաժանմունքի 6-րդ կարգի հալորդ բանվոր Վասիլ Միսկարյանը։ Թեղուտում ապրող Նորեկյանների ընտանիքում 3 երեխա է մեծանում։ Սամվելն ու Սիմոնը կարծում են, որ արդեն բավականին մեծ են ու որոշել են այս տարվա ամանորի տոնածառն իրենց ձեռքով զարդարել։ Տղաները տոնածառը զարդարում են երազանք պահելով։ Ի տարբերություն Սամվելի, ով պատրաստվում է լավ սովորել, որ իրականացնի բժիշկ դառնալու երազանքը, փոքրիկ Սիմոնն իրապագան կապում է թեղուտի հետ։ Թեղուտը ուզում եմ դառնամ կամազ քշող։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Սիրելի հայրենակիցներ, 2012 թվականի ձեռքբերումները մենք շարունակելու ենք գալիք 5 տարիների ընթացքում և միասին ենք աշխատելու։ Համատեղ մենք հաշվի ենք առնելու ձեր բոլոր պահանջները և ըստ ձեր պահանջների էլ ծրագրավորելու ենք մեր բոլոր աշխատանքները։ Ես ուզում եմ սրտանց շնորհավորել գալիք նոր տարին, Սուրբ Ծնունդը, և ցանկանալ յուրաքանչյուր վանաձորցու ընտանիքում թող երջանկությունը, ուրախությունը թևածի, յուրաքանչյուր վանաձորցի իր հոգսերի լուծման համար միշտ կարողանա խնդիրներ լուծի։ Սիրելի վանաձորցիներ, շնորհավոր
Սուրբ Ծնունդը և Ամանորը։ Ես կցանկանայի, որ անկախ ամեն մի դժվարությունից 2012 թվականը մեր հիշողություններում մնա որպես բարի աշխատանքային ձեռբերումների, դժվարությունների հաղթահարման տարի և կցանկանամ մեր համակարգացներին նախ և առաջ խաղաղություն, բոլորի ընտանիքներին երջանկություն, համերաշխություն և մեր ամբողջ քաղաքին առաջընթաց նոր-նոր նվաճումներ և ձեռբերումներ։ Ես կուզենամ, որ 2013 թվականը իր 365 օրով միայն հաջողություն բերի մեր ազգին, մեր ժողովրդին, մասնավորապես մեր սպիտակցիներին։ Կուզեմ շնորհավորել բոլոր սպիտակցիների Նոր տարին և Սուրբ Ծնունդը, ցանկանալ քաջ առողջություն, երջանկություն, բոլոր իղձերի իրականացում։ Հայերի շրջանում Ամանորը համարվում է ընտանեկան տոն, ջերմ ու խաղաղ մթնոլորտով։ Մասնագիտության բերումով դրանից հաճախ զրկվում են հասարակության որոշ սերտեր, բժիշկներ, ոստիկաններ, հրշեջներ, նաև լրագրողներ։ Սակայն այս ևս արդարացված է, քանզի նրանց ծառայության շնորհիվ է Ամանորն անցնում հանգիստ ու ապահով։ Ինչպես նշում է Վանաձորի թիվ 1 հիվանդանոցային համալիրի ծննդատան բաժանմունքի տնօրեն Արամ Ավալյանը, օրվա հերթապահ բժիշկները տոնը նշում են ինչպես բոլորը, արդեն իսկ ձևավորված աշխատանքային ընտանեկան միջավայրում, ասել է թե կոլեգաների հետ։ Շնորհավորում են միմյանց Ամանորի արթիվ, ապա իրենց հերթին տոնը հիվանդանոցում դիմավորած հիվանդներին, ծննդկաններին։ 2012 թվականին քաղաքում գրանցվել է 1619 ծնունդ։ Պետք է հուսալ, որ ծննդատան հերթապահ բժիշկների զրկանքը ընտանեկան օջախում Ամանորը դիմավորելու ևս արդարացված կլինի դեկտեմբերի 31-ի բազմաթիվ ծնունդների գրանցմամբ։ Բարեբախտաբներս մեր ժողովրդին առողջություն որպես բժիշկ, բարեկեցություն, աշխատանք և ապագայում առողջ բալիկներ։ Ամանորի աշխատանքային օրը նաև մարտի շատ ոստիկանների համար, որոնց խնդիրն է հսկել հասարակական կարգն ու կանոնը։ Ոստիկանական հերթապապաշանունքները կգործեն անընդմեջ և անգամ կեսգիշերային զանգերը չեն թուլացնի կարգի պահապանների զգոնությունը, վստահեցնում է ոստիկանության Լոռու մարզային բաժանմունքի պետի տեղակալը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարականի, Լոռու մարզի վարչության պետի հրամանով ոստիկանության ենթակա բաժինների կողմից սպասարկվող վարչական տարածքներում ծառայակիցները կանցնեն շուրջօրյա խստացված հերթապահության։ Նախատեսվում է հատկապես Սուրբ Ծննդյան տոնին հաջորդող մեռելոցին ճանապարհային ոստիկանության հետ համատեղ գերեզման տանող ճանապարհներին ևս իրականացնել խստացված ծառայություն, մեքենաների խցանումները կանխելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի համապատասխան հանձնարարականի համաձայն ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի հրամանով տոնական օրերին անցնելու ենք շուրջօրյա ուժեղացված ծառայության, որի հսկողությունը լինելու է անձամբ ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի անմիջական հսկողության տակ։ Արամ Ղազարյանի խոսքով անհրաժեշտ է նաև ծնողների ուշադրությունն ու հետևողականությունը անչափ հասնելին տարբեր պայթուցիկ և դյուրավար նյութերից հեռու պահելու և ոչ սթափ վիճակում մեքենա վարել չթույլատրելու գործում։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության ամբողջ անձնակազմի անունից շնորհավորում եմ մեր լոռեցիների, ինչպես նաև հայ ժողովրդի Ամանորը, Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ գալիք նոր տարում նոր հաջողություններ, ձեռքբերումներ իշահ մեր ժողովրդի։ Էմա Գրիգորյան, Լիլի Դիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Թող մեր արվեստագետ ընկերները շատ ստեղծագործություններ, նորանոր հաջողություններ ձեռքբերեն այս տարում։ Շնորհավոր Նոր տարի և Սուրբ Ծնունդ, սիրելի հայրենակիցներ։ Իմ համակարգացիներին և հայրենակիցներին ցանկանում եմ լավն ու բարի։ Առողջ լինենք, բերք ու բարիքի տարի լինի։ Բոլորին շնորհավորում եմ, առողջություն եմ ցանկանում ու լավ տարիներ։ Տարիներ շնորհավոր եմ։ Լավ տարի լինի, բարի տարի լինի։ Առողջություն, հաջողություն, երկար տարիներ կյանք, երիտասարդներին էլ լավ ապագա։ Բոլորին առողջություն, հաջողություն։ Լավ փողտան ժողովրդին, որ կարենա յոլա գնան, որ կարենա մեր առևտուրներ լավն ունին։ Ես առողջություն, հաջողություն եմ ցանկանում բոլոր երիտասարդների, մեծից փոքրին։ Էլ ինչ ասեմ, ցավը տանեմ, մենակ առողջություն, ես տոն սաղ ձեղի կեղտա, որ առողջությունն էլի բոլորն էլ զվարդ կապրի։ Մաղթում եմ երջանկություն, ամենայն բարիքներ, աշխարհին խաղաղություն լինի, մեր հայ ազգը բարգավաճի, որպիսի մնանք տեղում, մեր Հայաստանում, մեր լավ հողում, մեր լավ ջրում, և մարդիկ լինեն երջանիկ ուրախ։
բոլորի ամանորը շնորհավոր, սուրբ ծննդը նույնը։ Ամանորը բազում ու բազմազան միջոցառումներով է նշել մարզի բոլոր համայնքներում՝ մանկական հանդեսներ, ներկայացումներ, համերգներ, տոնական այլ միջոցառումներ։ Վերնկարող խմբերի տեսագրած ամանորի միջոցառումները մեկ տեսաշարով։ Ամանորյա միջոցառումները մարզ կենտրոնում մեկնարկեցին դեռ օրեր առաջ ու մինչև տարեվերջ բոլոր մանկությունները հաճելի ժամանակ անցկացնելու հնարավորություն ունեցան։ Քաղաքապետարանի կրթության մշակույթի բաժինը դեկտեմբերի 20-ին արդեն տոնական օրերի տոմսեր բացվել էր դպրոցներին, մանկապարտեզներին, հիմնարկ ձեռնարկություններին։ Մանկական ամանորյա ներկայացումների պակաս Վանաձորի մշակութային օջախներում չկար։ Փոքրիկ թատերասերն այս տարի ևս ընտրության լայն հնարավորություն ունի։ Ամանորը Տիգրանի մոլորակում, տիկնիկային թատրոնում ուրախ ամանոր հին ու նոր օրերի երգը, իսկ բոլորի կողմից շատ սիրված ու մեծ հետաքրքրություն առաջացրած Մաշան ու Արչի ներկայացումը փոքրիկների համար իսկական ամանորյա նվեր դարձավ մարզպետի կողմից։ Նախակրթարանների ևս տոնական միջոցառումներից անմասն չեն մնացել։ Քաղաքապետանի ենթակայությամբ բոլոր մանկապարտեզներն ամանորյա շնչով են լցված։ Ձմեր պապի նվերները քաղաքապետանի աշխատակիցները հասցրին 2200 մանուկների։ Այս տարի իր տեսքով առանձնացավ նաև ամանորի խորհրդանիշ մարզի գլխավոր եղևնին։ 2012 թվականի Հանրապետության լավագույն մշակութային քաղաքալավերդում նույնպես ամանորը դիմավորեցին բազում միջոցառումներով։ Մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի բոլոր երեխաները ամանորյա դիսկոտեկին փոքրիկ ձմեռ պապիկների տեսք ունեին։ Նրանք բարի խմբակի սաներն էին, որոնց հյուր էին եկել սիրելի մուլթերոսները, ձմեռ պապն ու Ջունանուշը, ովքեր նաև նվերներ էին բերել փոքրիկների համար։ Ամանորին ընդառաջ ալավերդու մշակույթի կենտրոնում աղվեստ ամանորի ներկայացումով երեխաներին հյուր էին եկել հեքիաթի հերոսները։ Արթուր Սիմոնյանը ներկայացման և հեղինակն է և բեմադրող ռեժիսորը։ Ընդամենը ուրբ կերպարով փորձեցին երեկոն երեխաների համար դարձնել ոչ միայն հետաքրքիր, այլ նաև ուսուցողական, ասում է Արթուր Սիմոնյան։ Իսկ 25 Սարահարթ թաղամասի մշակույթի պալատում կայացավ հրաշամանուկներն ամանորին ամանորյա ուրախ տոնահանդեսը։ Այստեղ կազմակերպել էին նաև երաժշտական ներկայացում և երիտասարդական դիմակահանդես։ Սարահարթի մշակույթի պալատում կայացավ նաև ամանորյա աստղազարդ գիշեր ներկայացումը, որին նույնպես հյուր էին եկել մուլտֆիլմերի հերոսները՝ Կարմիր գլխարկն ու Գայլը Մոխրոտիկն ու Բուրատինոն։ Մի խոսքով, երեխաների մի մասը դահլիճում է, մի մասը բեմում մուլտհերոսների կերպարով։ Մանեզ և Առաքելություն Հայաստան ալավերդու բարեգործական ճաշարաններում ամանորն ու մյուստոները նշել նավանդույթ է, որ նախախտ է արդեն երկար տարիներ։ Բարեգործական ճաշարանի շահառուների համար տոնական ճաշն ուղեկցվեց շնորհավորանքներով, իսկ տոնական բարձր տրամադրություն ապահովեցին լազուր ժողկործիքների համույթի կատարումները։ Ամանորյա տոնական միջոցառումներն ամփոփվեցին համաքաղաքային միջոցառմանը, որտեղ հանդես եկան քաղաքի կատարողներն ու պարային խմբերը։ Ամանորին ընդառաջ դեկտեմբերի 25-ին, երբ կաթոլիկ աշխարհում սկսվում են Սուրբ Ծննդյան տոնները, Ստեփանավանի մշակույթի պալատում բացվեց բելարուսական նկարների ցուցահանդես, որտեղ ներկայացված են բելարուսցի նկարչուհի Յադվիգա Սենկոյ վրձնած 31 սրբապատկերներ, ինչպես նաև բելարուսի Վիտեբսկի մարզի դպրոցահասակ երեխաների աշխատանքները, ավելի քան 83 նկար։ Հայ-բելարուսական բարեկամության նվիրված ցուցահանդեսը, որին ներկային տարբեր տարիքի Ստեփանավանցիներ, իրականություն է դարձել Ստեփանավանի քաղաքապետարանի մշակույթի պալատի ու բելարուսում լորու մարզպետի պաշտոնական ներկայացուցիչ Սահակ Անտանեսյանի ջանքերով։ Վերջինս իր հետ վերել էր նաև Հայաստանում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ստեփան Սուխարենկոին և Ստեփանավանի եղբայր քաղաք Բելարուսի Հանրապետության Պրասլավ քաղաքի գործադիր կոմիտեի նախագահ Սերգեյ Շմատովի շնորհավորանքները։ Միջոցառման երկրորդ մասում երաժշտական կատարումներով ելույթ ունեցան Ստեփանավանցի փոքրիկ երգիչներ Ռաֆայել Մարտիրոսյանն ու Նարեկ Սահակյանը։ Վերջինս 2013 թվականին կմասնակցի Բելարուսում կայանալիք Սլավյանսկի բազար երգի մանկապատանեկան միջազգային մրցույթին, ներկայացնելով Հայաստանը։ Նարեկը մրցույթին մասնակցելու հրավերն ստացել է հենց Բելարուսից։ Դեկտեմբերի 26-ին Սպիտակում մեծ շուկով և հանդիսավորությամբ բարվում են քաղաքի տոնածառի և հրապարակի տոնական լույսերը։ Մշակույթի տան հաշվետու հանդիսությանը քաղաքապետ Գագիկ Սահակյանի նախաձեռնությամբ գործարկվեց հրապարակի և հարակից տարածքի շքեղ լուսավորությունը։ Ավանդույթի հիմնադիրներն, ինչպես նշում է քաղաքապետը, թեպետ 3-4 հոգի են, լուսավոր արդյունքի օգտին շատերն են աշխատել տոնական օրերին, ջերմորեն հյուրընկալելով քաղաքի բոլոր թաղամասերի բնակիչներին, իսկ բնակիչներն արդեն սովորել են լուսավոր խորհրդին և ուրախության լույսը նրանց աչքերից հեռու պահելն այլևս անհնար է։ Քաղաքապետն էլ հավաստում է, իհարկե անհնար է, և մենք ամենևին չենք պատրաստվում սպիտակցիներին զրկել ժպտալու հաճույքից, այն ժպիտների, որն ինքներս ենք նրանց պարգևել։ Ամանորյա ուղերձն էլ ամբողջացրեց տոնական բարեմաղթանքների շղթան։
2012 թվականը Շահումյան համայնքի համար բարեբեր էր։ Մեկ տարվա ընթացքում գյուղում կառուցվել և շահագործման է հանձնվել բժշկական կենտրոնը, վերանորոգվել են բազմաբնակարան երկու շենքերի տանիքները, կառուցվել է Հանրապետության անկախության նվիրված հուշամալիր, կառուցման փուլում է կիսավեր եկեղեցին։ Ամանորին ընդառաջ ամփոխարինելի նվեր էր մշակույթի կենտրոնի շենքի վերագործարկումը, բացման արարողությանն էլ իր օրհնությունն էր բերել Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեբու արքեպիսկոպոս Ջուլջյանը։ Թեմակալ առաջնորդը կարևորեց մշակույթի դերը որպես երկրի դիմագիծ նուրբագծող կարևոր պայման, ինչպես փաստում են համայնքի բնակիչները, իրենց ամանորյա ուրախությունը լիարժեք դարձրեց մշակույթի տանկարությունը։ Սա նաև աշխուժացման սպասված նվեր էր գյուղի երկյու պարուհի համույթին, գյուղապետանի դահլիճում ծավալված նրանց մշակութային գործունեությունը սահմանափակ հնարավորություններ էր ընձեռում համույթին։ Համերգի ընթացքում համայնքի շուրջ 350 փոքրիկների ամանորյա նվերներ հանձնեց Ծմեր պապը։ Անցնող գյուղատնտեսական տարին շնողման նախադեպ է եղել Բերքի քանակով։ Տարեց շնողնեցիները պատմում են, որ վերջին 10 տարիների ընթացքում հատկապես պտղի առումով նման բարձր բերքատվություն չէր գրանցվել։ Բերքը վաղուց իրացրել, մնացած մասն էլ պահածոյացրել ու չրեղեն է պատրաստել շնողեցի Զինա Պապյանը, ով ամանորին բոլոր այս բարիքները կշարի տոնական սեղանին։ Զինա տատը խաշի պատրաստություն է տեսնում նոր տարուց զատ նրա ընտանիքում մեկ այլ կարևոր իրադարձություն է սպասվում՝ նշելու են բանակից թորան վերադարձը։ Իրենց այգու մրգերից էլ ճրեր է պատրաստել, նաև օղի ու գինի թորել։ Տղեսուր գալիս է, մատաղ կանենք, լավ քեֆ կանենք աստու հաջողությունով։ Դրանց հետո էլ է նեքսնա թե որը կհարմարվի, արդեն խաշ կուտեն։ 72-ամյա տատը պատմում է, որ նախկինում էլ ամեն նոր տարում մեծ ոգևորությամբ են պատրաստվել, անհաջողություններ էլ են ունեցել նրա ասելով, սակայն դրանց վրա մարդ պետք է աչք փակի։ Պատմում է, որ իր երիտասարդ ժամանակվա նոր տարիները հիմիկվա առատությամբ աչքի չեն ընկել, խոսակցության ընթացքում էլ հարցներին գովելու առիթը բաց չի թողնում։ Պետք է բանը լոբի է փեին, ես ինչ-որ մի այդ բաներ վերացել եմ, արդեն տորմ է նախորովածն սովորական ինչ-որ հիմի թխվածքներով տեսակ, հետո էլ ես այդ հին գործերն եմ ես անում, ես իմ հարցները ամեն ինչ անող, ակտիվ, նենց սեղան են սարքում, չպատմած։ Տատի երիտասարդ ժամանակներում ամանորին պատրաստվում էին ողջ տարվա ընթացքում, որովհետև ինչպես ինքն է ասում, պակաս տարիներ էին։ Նրանց ուրախություն պարգևող ձմեր պապն էլ տան բակում պատրաստված ձնեմարդն էր, տոնածառի խաղալիքներն էլ թղթից ու թելերից պատրաստված զանազան իրեր։ Ամանորի նվերներն այսօրվա նման ճոխ ու բազմազան չէին, ձմեր պապի բերածն էլ խաղալիքի նման չէր։ Ես իմ կոնֆետը հազարից մի անգամ պատահական մեր սպահեր նոր տարուն բարձներուս տակին դներ։ Որ նոր տարի է պետք է գա գուրխացնեմ մերս, այդ հենց բան էր։ Երիտասարդ տարիներին որևէ բեմում երգելու Զինա տատի մեծ ցանկություն այդպես էլ չի իրականացել, բայց դրանից երգի հանդեպ սերը չի նվազել։ Զինա տատի ամանորյա սպասելիքը մեկն է երեխաներին ու թոռներին ողջ ու առողջ տեսնելը, իսկ մնացած ամեն ինչ կյանքում ձեռք բերովի է, միշտ էլ կարելի աշխատել և ունենալ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովցեփյան, Մարս Պետարնի ժամ։ Աշխարհը հաղաղելի երիտասարդությունը լավ ապրի, մեր ցանկությունը դա է։ Ողջալին, լավնալին, հաջողալին, բոլորի օջախում ուրախության նվագի ձեն իմանանք։ Շնորհավ եմ բոդորին, ուրախ տարի անցկացնեն, առողջ տարի անցկացնեն։ Հայաստանը բնակվող ժողովրդին նա եզրդի կլի, նա քուրդ կլի, նա այսօրի կլի, բոլորին էլ առողջություն, բոլորին էլ նոր տարին հաջողություն։ Խաղաղության տարի լի, ցավը տանեմ, կարևորը դա է, որ խաղաղության տարի լի։ Սպիտակի տարածաշրջանի Գոգարան գյուղում Մացակ Դանիելյանը հայտնի է որպես աշխատասեր ու լավ մարդ։ Ամանորը նրա սիրած տոնն է, թեպետ դժվարին մանկություն է ունեցել։ Ինչպես գյուղում են տարին ամփոփում, հաշվարկելով տարվա ընթացքում ստացված բերքի քանակը, այնպես էլ պապն է յուրաքանչյուր տարվա ավարտին ամփոփում իր ընտանիքի համար հերթական տարվա հաջողությունները։ 2012 թվականը Մացակ Դանիելյանի ընտանիքում հաջող տարի է եղել։ 84-ամյա Մացակ Դանիելյանը 4-րդ դասարանն է ավարտել։ Դա նրան չի խանգարել կյանքում իր տեղը գտնել և լավ աշխատանք ունենալ։ Հիմա գյուղից դուրս չի գալիս, բայց տեղյակի աշխարհում և գյուղում կատարվող անցուդարձերին։ Աշխատել է ամբողջ կյանքում, հիմա էլ աշխատում է ուժիներածին չափ, սակայն դժգոհ է թոռների ու ընդհանրապես երիտասարդների աշխատասիրությունից։ Ջայլ մարդին, արի չդիդեն գործն է տալիս, շատ լողլու է։
Մարդի էշը ծեղն անգնը, միշտ տերը չի տանվը մինջել է։ Երիտասարդներից դժգոհելու մեկ առիթել կա, ուշ են ամուսնանում և երեխաներ քիչ են ունենում, սրտնեղում է Մացակ պապը։ Պատնաստանը հինգ հատրորոց եմ դերորվելուս է, հրեխե կրորեին, հմիս մեր Հայաստանում հինգ հրեխա չկարորուղ։ Հոգսերից ու խնդիրներից պապը խոսել չի սիրում, բոլոր խնդիրներն էլ աշխատանքով է հաղթահարում։ Հայրենական պատերազմի տարիները Մացակ պապը լավ է հիշում, հիշում է, որ ապրել է հաց մուրալով, առանց որ հաղթահարել բազմաթիվ դժվարություններ, սակայն կյանքի հանդեպ լավատեսությունը երբեք չի կորցրել։ Անցած դժվարին այդ տարիների մեջ Մացակ պապի համար ամենալուսավոր կետն իր կինն է, ում գեղեցկությամբ երիտասարդ ժամանակ հրապուրվել ու մինչև հիմա էլ հրապուրված է։ Ես դրանք թամայել եմ ենա, աշերը չիս բրնուած էր ավալեցի։ Հաղցրել ես թե։ Չէ, հա, ուզես զորեցին էլի։ Հրաղի մարդիկ էր գորդ է, դզեցի զորեցի դվեցին։ Կյանքում ամենադժվարը միայնակ մնալն է, ասում է պապը, որն այդ թեմայով նաև երգ է հորինել։ Սրտիս մեջ ունեմ մեծեր մեզ պապակ, ախ մինչև կատարվել է ունենակ դուք ճանք, կարելի է ձերդեմ գործել եմ հանձանք, արեջիս ներեցեք ես կերնալու եմ, աշխարի երեսին եղուն թերչուններ, բոլորն է զույգ ապրեն, մենակը չմենալ։ Տարեց ամուսինների սեղանը ամանորին կլինի տոնական ու ավանդական ուտեսներով լի, բայց տոնի նախորեին կենաց ասելու համար հաց ու պանիրն էլ բավական է, կենացները կլինեն պապի համար գլխավոր թեմաներով։ Ձող աշխարի նախաղություն այդ լիկ, Եթերնի երկարդյանք, Տեր Աստված ջան։ Աշխարին հաղաղություն, Երջանիկ ջանք։ 59 տարվա ամուսինները 5 երեխա են մեծացրել ու հիմա էլ ամեն օր իրենց քրտնաջան աշխատանքով արարում են երեխաների ու թոռների բարեկեցիկ ապագայի համար ու հույսով սպասում, որ հաջորդ տարին անցնող տարուց ավելի լավն է լինելու։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Ամանորը հունվարի 1-ին նշել է հայոց մեջ արմատավորվել է ոչ այնքան վաղուց։ Տարբեր ժամանակներում նոր տարվա սկիզբ համարվել է օգոստոսի 11-ը, մարտի 21-ը եւ այլն։ Ուստի ամանորի տոնածիսակարգի մեջ մտել են բաղադրատարեր, որոնք հատուկ են ամռանը կամ վաղ գարնանը։ Բացառություն չէ նաեւ լորին։ Լորու ամանորի տիսական սովորություններն ավանդաբար բազմազան են, սակայն իրենց բովանդակությամբ ընդհանուր են։ Սակայն Հրաչյա Պապինյանը պայմանականորեն այն բնորոշում է հետևյալ կերպ. Տարեմուտին բնակավայրը, բնակարանը մարդու մարմինն ու հոգին մաքրելուն, հարդարելուն մեծ տեղ էր տրվում։ Հանվում մաքրում էր ողջ ամանեղենը, մաքրում էր բակը, գոմը, բնակարանը։ Ընտանիքի բոլոր անդամները լողանում էին, հնարավորության դեպքում նոր զգեստներ էին հագնում։ Այս սովորույթը պահպանվել է մինչև հիմա, հատկապես կանայք նոր զգեստ են հագնում և մաքրում բնակարանը, լվանում պատուհանները, վարակյուրները և այլն։ Ամանորի ծիսական արարողություններից մեկն էլ այցելություններն էին։ Այս սովորությունը արդեն գոյություն չունի։ Միջդեռ մի քանի տասնյակ առաջ էլ շատ գյուղերում 14-ից 15 տարեկան տղաները երկելով այցելում էին բնակարաններ հանգուցյալների բաժին հավաքելու։ Երեխաները գնացել են տնից տուն, ամանորի ավետիսը տարել են և դրա դիմաց ստացել են ընծա, ինչպես բոլոր տոներին, ինչպես ասենք համբարձման տոնին, նույն վարդավառի ժամանակ, իսկ այդ ավետիսի դիմաց ստացած ընծան համարվում էր նախնյաց բաժին։ Եվ երեխաները այդ ընծան հավաքում էին տարբեր տեղերում, կամ պարկեր կլինեին, կամ պարկ կլիներ, կամ գուլպա։ Շատերը անգամ հատուկ օրվա համար մեծ գուլպա էին գործել տալիս, և ինչ էր արվում, հին ու բարի սովորությամբ կար հնավանդ տներում կային երթիկներ, որտեղից կախվում էին, կամ երկելով էին գալիս, կամ պարզապես մի քիչ արտահայտություն՝ գուլպա։ Եվ տանտիր, բարի տանտիրուհին պարտավոր էր այդ գուլպան կամ այդ պարկը լցնել անուշեղենով։ Ամանորի ծիսակարգից են նաև բախտագուշակությունները, անձնական, ընտանեկան, համայնքային, ազգային։ Սպասվող տարում հաջողություններ ապահովելուն միտված և ճարը կանխարգելող հմայական խոսքերը, մաղթանքները։ Այսպես, երբ կեսգիշերին հնչում են եկեղեցու զանգերը, բոլոր դռները բացվում էին նոր տարին ներս թողնելու համար, իսկ հինը քշվում էր հրացանների կրակոցով։ Երեխաները ջահերով երթ էին դուրս գալիս, կրակը նույնպես ճարը քշելու խորհուրդ ուներ, դրան այժմ փոխարինում է մաշված անվատողերով խարույկներ վառելը։
Այժմին նաև պարտադիր էր աղբյուրից թարմ ջուր բերելը եւ բոլոր ամանները լցնելը։ Այդ առաջին ջրով ծողում էին բնակարանի բոլոր անկյունները, տան անդամներին, օջախը, որ դեռ տոնից առաջ անընդհատ վառվում էր։ Լոռեցները մի մեծ քոթուկ էին դնում օջախում, որը մի քանի օր վառվում էր, իսկ ամանորից հետո այդ քոթուկի մոխիրը սփռում էին դաշտերում բարակյատ բերելու համար։ Կեսգիշերին փորձում էին առաջին աղբյուրից ջուր բերել։ Ջուրը վերցնելուց հետո աղբյուրյակը ծորեն կամ գարի էր լցում, որպեսզի հաջորդ տարի բերքը առատ լինի։ Աղբյուրում հաց էր թրջում, որով կերակրում էին անասուններին, իսկ շատ տանտիկիներ էլ դրա մի մասը ամբարի մի անկյունում խնամքով պահում էին մինչև հաջորդ ամանոր։ Սենյակների անկյուններում և մուտքի մոտ ծղոտներից պատրաստված չարխափաններ էին դնում գերշաչկից պաշտպանվելու համար։ Ի դեպ ամանորին լոռու գյուղերում ընդունված էր եզների ու կովերի եղջյուրները զարդարել ժապավեններով, մետաքսե թելերով։ Ընդհանրապես տոնին մասնակից էին դարձնում անասուններին, խոտին փոքր քանակությամբ անուշեղեն էին խառնում և կերակրում անասուններին, որը խորհրդանշում էր կենդանու կարևորությունը ընտանիքի գոյության հարցում հավասար պարտականությունը։ Ամանորի ծիսակարգի կարևորագույն բաղադրիչներից են նաև կերակրատեսակները։ Հայոց ամանորը համընկնում է մեծ պահքի հետ, ուստի դրանք որպես կանոն պասուց ուտելիքներ էին։ Ապուրներ են եղել, այ մենք սովորաբար նոր տարուն մի քանի օրից հետո շատ խիստ պահանջ ենք զգում, հատկապես ապուրների, բայց ավանդական սեղանը հենց ապուրով է եղել, մախուխապուրներ են եղել, եղել են անուշապուրներ, այ մեր տատիկները միշտ, եթե դուք էլ կհիշեք, որ կամպոտներ էին դնում, սրանք սառնապուրների մի տեսակներ են, չրերից պատրաստված սառնապուրներ են եղել են, որի մեջ պատրաստելիս ավելացրել են բլղուր կամ զավար, անուշապուրների մայրամաճաշերի տարատեսակներ են, եւ կարեւորը նա է եւ նաեւ հետաքրքիր եւ զարմանալին, որ այդ ժամանակ հաշվի է առնված եղել և հաշվի են առել օրգանիզմի բնականոն զարգացումը, իր բնականոն գործունեությունը, այսինքն ոչ թե միայն չորը, բուդը եւ այլն, այլ նաեւ ապուրների տեսքով, որ ստամոսը կարողանա յուրացնի, վերջը ինչ որ ճաշակում ենք պետք է յուրացվի։ Հիմա շատ գյուղացիներ ամանորի նախորդին թազա տարվա հաց են թողում, նաև կտորներով կլոր գաթա, նազուկ։ Մինչև 70-ական թվականները, սակայն, լոռեցիները թխում են նաև այսպես կոչված ասիլ վասիլներ, որոնք սովորական խմորից էին և ունեին կենդանիների երկրագործական իրերի տեսք։ Եթե թխելու ընթացքում, ասենք, գութանի տեսքով վասիլը լավ բարձրանում էր, գուշակում էին, որ հաջորդ տարվա վարուցանքը լավ է լինելու։ Դեռևս աշնանից սկսած ընտանիքներում պահեստավորում էին տարբեր մրգեր, մրգաչիրեր, ընկույս, պնդուկ, պատրաստում տարբեր պաստեղներ, սակայն լոռում ամանուրի գլխավոր կերակուրը լոբին էր։ Նոր տարին գալ չի առանց լոբու, ասում էին մեր նախնիները։ Լոբուց, սիսեռից, ոսպից, ձեթով պատրաստում էին սուտ տոլման, պատրաստում էին նաև եգիպտացորենով ծանդիլը։ Կարևորվում էր սեղանի 7 տեսակ միրգ, 7 տեսակ ընդեղեն ունենալը։ Հատկապես կարևորվում էր խնձորը, որը բեղմնավորման ու առատացման խորհուրդ ուներ։ Պատահական չէր, որ նոր տարվա գիշերը նշանած աղջիկը իր նշանածին մետաքսե գույնզգույն թելերով փնջած խնձոր էր ուարկում։ Տղան նույնպես խնձոր էր ուարկում, մեջը արծաթե մանրադրամ խրած։ Կեսգիշերին տանավակը շուրջն էր հավաքում տան բոլոր անդամներին և մեկական գդալ մեղրուտացնում, որպեսզի սկսվող տարին անուշ լինի։ Ավելացնենք նաև, որ խիստ կարևորվում էր, թե ամանորին ով առաջինը կմտնի տուն, բարի ոտ կունենա թե ոչ։ Խուսափում էին այդ օրը որևէ մեկին որևէ բան տալ, դեկուս պարտքով, հատկապես թթխմոր դրամ, ինչը բարակյաթի ծնկներ էր համարվում։ Տոնական օրերին այցելության գնալիս պարտավոր էին որևէ նվեր, քաղցրավենիք տանել հյուրընկալին, առնվազն մեկ խնձոր։ Ի դեպ, դա շատ գյուղերում դեռևս պահպանվում է կոնֆետների տեսքով։ Ասենք նաև, որ կարևորվում էր ամանորի երկրորդ օրվա առաջին հյուրը, որի ոտքից էլ կախված էր, թե ինչպիսին կլինի տարին տնային կենդանիների ու թռչունների համար։ Օրն այդպես էլ կոչվում էր հավիոր։ Հրաչապապին Սամվել Գալստյան, մարզպետարանի ժամ։ Շնորհավորում եմ աշխարհի նոր տարին, ցանկանում աշխարհին խաղաղություն, երեխաներին ուրախ մանկություն, պատանիներին ուրախ պատանեկություն։ Կմաղթեմ արևշատություն, հոգու խաղաղություն, հոգու մաքրություն, ինչպես այս սրբապատկերներն էին, ցանկությունների իրականացում, իսկ մեր բարեկամ ժողովրդին նույնպես ցանկությունների իրականացում և հոգու խաղաղություն, իսկապես մեզ բոլորիս հոգու խաղաղություն ու մաքրություն է։ Բոլոր տհաճբաները մնան հին տարում, նոր տարին թող բոլորիս բերի հաջողություն, մեր երկրին բերի նորանոր հաջողություն, նվաճումներ, հարստանանք հոգեպես, հարստանանք ֆինանսապես և մեր իմիջը բարձր պահենք ամբողջ աշխարհում։
Արարատ Հոլ ռեստորանի խոհարար Արտավազ Ցարուխանյանը խորհուրդ է տալիս ընդհանրապես ճաշակել հայկական խոհանոցի ուտեստներ, քանի որ միայն այդ կերակուրներն են հազարամյակների ընթացքում համապատասխանեցվել մեր գենետիկ առանձնահատկությունների և խիստ հավասարակշռված են թե տարվա եղանակներին համապատասխան, թե մարդու ու նրա շրջակա միջավայրում ուտելու համար պիտանի կենդանական ու բուսական սննդատեսակների հետ։ Դրանք իրենց օգտագործման ձևով ապահովում են համապատասխան կալորիականություն, իսկ անհրաժեշտության դեպքում նաև բեռնաթափում օրգանիզմը։ Հատկապես հետամանորյա օրերին տանտիկիններին խորհուրդ է տրվում բեռնաթափել տարաբնույթ ցնդամթերքներով գերբեռնված օրգանիզմը։ Արարատ Հոլ ռեստորանում այդ հարցում համոզվել է Հրաչիա Պապինյանը։ Հատկապես ամանորին խորհուրդ է տալիս պատրաստել լորվա մախոխ, քանի որ տոնական յուղոտ ու մսառատ գիշերից հետո օրգանիզմը բեռնաթափող կերակուր է։ Իր առավելությունը նաև որ առաջինը նա թթու ապուր է, թթվաշ է, բնականաբար նա օգնելու է մեր մարսողությանը։ Պատրաստման համար անհրաժեշտ է բլղուր, ծեծած միս կամ ինչպես ասում են Էջմիածնի քյուֆթա, գառան միս, գառան դմակ, լոլիկ եւ համեմունքներ, հոնի չիր, սխտոր, մի քանի ընկույզ եւ հոնի մածուկ։ Գառան միսը կտրատում ենք, լցնում ենք մեր կավե ամանի մեջ, ջուր ենք լցնում, այո, եւ տնում ենք վառարան կամ թոնիրը։ Մինչ կեփի գառան միսը կտրտվում է սոխը եւ սխտորը, գառան մանրացրած դմակը լցում է տաքացված թավայի մեջ։ Բոլորի մոտ սխալ կարծիք կա, որ գառան դմակի մեջ շատ յուղ կա, շատ խոլեստերին կա, բայց ասեմ հակառակը, որ գառան միսը միակ միսն է, որ խոլեստերին քիչ է պարունակում։ Այնուհետև կտրտվում է լոլիկը։ Մոտ 150 գրամ լոլիկ ենք վերցնում, 80 գրամ գառան միս, մոտ 80 գրամ ծեծած հորթի միս, 50 գրամ բլղուր, 20 գրամ սող և 10 գրամ սխտոր։ Տապակվող դմակը ոսկեգույն դառնալուց հետո ավելացում է սոխը։ Դմակին ավելացնենք մի փոքր սխտոր, այդ հոտը մի անգամից կորում է և մի հիասքանչ բուրմունք է։ Հիմա դուք ինքներդ դա կտեսնեք։ Ասեք, որ փոխվեց միանգամից փոխվեց հոտը։ Մինչ լոլիկը կտապակվի, սուխերացի հետ այնքան, որ դառնա միասեր զանգված, պատրաստում են մսագնդիկները։ Մսագնդիկները պատրաստում են այսպես. ծեծած միսը խառնվում է բլղուրին, ծեծած ընկույզին, ավելացում է մանրացրած սխտոր, աղ և խառը կանաչի, աղացած կարմիր պղպեղ։ Այս ամենն այնքանակով, որ հնարավոր լինի գնդիկներ պատրաստել։ Պատրաստում է շուրջ 10-15 գնդիկ։ Մսագնդիկները պատրաստ են, սոխերացին ավելացում են հոնի պաստեղ մածուկը, որը ծեծած հոնի չերի փափուկ մասն է։ Սոխերացը պատրաստ է, վառարանից դուրս է բերվում կավի ամանը, որտեղ եփվում էր գառան միսը։ Ավելացում է մսագնդիկները և սոխերացը և կրկին դրվում է ջեռոցի մեջ, որտեղ մնում է կես ժամ։ Մենք այդ սովորությունը ունենք, գիշերը ժամը 12-ին կնստենք, լավ կշնորհավորենք ամանորը, եւ հետո ամսի 1-ին մենք մեզ այդքան էլ լավ չենք զգա, դրա համար հենց ամսի 1-ի առավոտյան պարտադիր պետք է ճաշակել այս ապուրը, որպեսզի հետագայում եւ այդ ամբողջ օրը եւ մնացած օրերը լինենք ավելի հանգիստ։ Ամենավերջում ավելացնում ենք կտրտած կանաչի, հոտավետ պղպեղ, մի քանի հոնի կորիզազերծ ջիր։ Պատրաստեք լորվա ավանդական մախողը եւ նոր տարվա առաջացան ավելի դյուրամարս կլինի։ Խորհուրդ է տալիս փորձառու խոհարարը։ Հրաչյա Պապինյան, Սամվել Գալստյան, Մարսպետարանի ժամ։ Ահա այսքանը, մոտենում է ամանորը, մոտենում է այն կախարդական պահը, երբ երկիր մոլորակը կրկին կսկսի ետ կծկել միլիարդավոր տարիների ընթացքում, բացած տիեզերական իր արահետը, ու նվիրական այդ պահին մաղթանքների ու շնորհավորանքների օվկիանոսում ցանկանանք միմյանց առողջություն, երջանկություն և խաղաղություն։ Բարին ձեզ, սիրելի լորեցիներ, թող նոր տարին նոր իրադարձություններով բախի մեր բոլորի դռները։ Ուրախ ու սպասված իրադարձություններով և մեր ստեղծագործական խումբը նույնպես կթակի ձեր դուրը, որպիսի հանրությունը տեղեկացված լինի այդ մասին։ Շնորհավորամանոր և Սուրբ Ծնունդ։ Անցնող տարի մեր նկարահանող խումբն անցավ մարզի բոլոր ճանապարներով՝ հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք։ Փորձեցինք ձեզ ներկայացնել մեր գյուղերի խնդիրները, բանուկ ճանապարհներից հեռու ապրող մարդկանց ու նրանց տեղական ինքնակառավարման մասին։ Փորձեցինք ներկայացնել, թե ինչ են իրենցից ներկայացնում մեր գյուղերը, ինչ տնտեսական ու մարդկային պոտենցիալ ունեն։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ, սիրելի հեռուստադիտողներ, և մարզի ամենահեռավոր անկյուններում անգամ 2013 թվականին սպասեք մեզ։
Մեկ տարի շարունակ այս շենքից ներս ու դուրս աշխատանքը տեսանելի ու հասանելի եղավ ձեզ։ Խնդիրներ ոնց ուղղությամբ գնացինք ուղիղ 1 տարի։ Մարզպետանի յուրաքանչյուր օրն ու ժամը պարզ դարձավ մարզպետանի ժամում։ Դե ուրեմն շնորհավոր նոր աշխատանքային տարի։ Մեր ստեղծագործական խումբը մարզպետին ու նրա թիմին մաղթում է արդյունավետ աշխատանք։ Ձեզ իրազեկվածություն, մեզ էլ անաչառ ու տեղին լուսաբանում։ Ուրեմն նոր սպասելիքներով շնորհավոր ամանոր եւ սուրճում։ Աննա Պետենյովսկի, ազգանուշ Մկրտչյան, մարզպետանի ժամ։ Շնորհավոր ամանոր, սիրելի հեռուստադիտող։ Անցնող տարին արարումների ու աշխատանքի տարի էր։ Մեր նկարահանող խումբը շատ հաճախ եղավ երկրաշարժից ավերված ու վերականգնվող բնակավայրերում։ Մտահոգվեց ու ձեզ էլ մտահոգեց բնակչության անհանգստացնող հարցերով։ Բարձրացեց խնդիրներ, օգնելով դրանց լուծման տարբերակներն առաջ բերել։ Ի վերջո, ուժերի ներածին չափով աշխատեց ձեզ համար։ Մաղթենք, որ այս տարի միայն բարի լուրերի տարի լինի։ Հեռուստաեթերը հագեցած լինի ոչ թե նորանոր խնդիրների ցուցադրմամբ, այլ միայն դրանց հաջող լուծումների, նոր բնակարանամուտների, նոր աշխատավայրերի բացման լուրերով։ Աստծո ողորմածությամբ 2023 թվականը ազգին բերի համախմբվածություն ու միաբանություն, համբերություն, ուժ, ամեն տեսակ փորձությունները միասնաբար հաղթահարելու համար։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։